Բոլոր ժամանակներու հայկական սիրված երգեր 4-ին վերադարձը Հարավային Ամերիկայում։ Քոհար Սիմֆոնիկ նվագախումբի և երգչախումբի Արժանտինի, Բրազիլի և Ուրուգվայի անմոռաց համերգներուն երգերուն արձանագրությունները արդեն հասանելի են այլ երգեգնահատողներուն։ Երաժշտատուպը կընդգրկե 4 տեսասկավառակ, 80 երգ հայերեն և լատինատար լուսագրերով, ան նաև կընդգրկե 125 էջանոց երգարան։ Քոհար, բոլոր ժամանակներու հայկական սիրված երգեր թիվ 4-ը, կուքա ավելանալու Քոհարի տեսասկավառակներու հավաքածուի վրա։